Dobro, Ćane, slušaj. Ugozak sa Mektava Gani, ulici Innene. Menk Evani Kohmic, menk Kelenagan. Sir Kuzem, Evani Akhtekarin Nigaren. Այդ ես ճամպով կերտամ, որ մեր սաճուղին ձեր իս ձեր նկարվի։ Համմտանք դենական, աջով դեպի այրոպորտի ճամպեն է, Հազա շենք, սիրուն շենք, որսեն ուրա հատուկ ինչոր պոխություններ են եղ այստեղ սուտ կեղնի, բայս տե անես հերվում ու դիրի գորդարանի շենք են։ Վեծերը հանդաված երկրաշարժից հետո մնացած շենքեր։ Տեսնեք գասվալտը լավ է, առայժմ լավ է, տարին չկասալ։ Տեսնեք իշկան ու դիմանա։ Հեստ ախր կելակցի գիտնականների ես վերջի ասվալտի տանքի տևողությունը մեկից երկու տարի է, լավ կերագրելու դեպքում կարող է իրեք։ Հլը փոսեր բաներ չկան, որդև գիտեք մեր ազգս իրեք են, մենք պետի փողոցին մի անա, մեկ լուկին բանին մոտելի փոսում արդիկ որ են, ու ճանաբար էլի, սպասեն գոր ասվալտը սիրունեյանի նոր փոր են։ Բայց առայժմ այս տարբերակով հլը փոսեր չկան ես, փողոցի վերա ու շատ զարմանալի է։ Եթ զանշումները բանսախ տեղ ու տեղին էրանց էլ է։ Է, Երևանյան խջուղին հատված հաղաքին նգարածունին։ Ես աչկովի մայլեկը նգարել ու տեկքում ժամանակ։ Ձախի ձակո զերնա, վերևից Հոբերտ Քոչարյանի վահանագը Քովոզդային։ Այգու կոմից է հազիվ ծերի ծերին հասցնով ժողովը։ Եմ առազնապես բաներ չկանոր, հազանակարադորը բան եմ կատ հազասարպած դիպուզ էրացուս տարից եզի, հեմի մոտենանք
կանա չէ փողարկի գա նայեք հենց արևայի մարտկոցներով փողարկի գա այս կանա չէ դեսպոզական շենքերի միջակա անս ես շենքերի շեքը չէ ծաղիկի խանութը դա տեսնեք կա այս ով է արե մարտը սարկել է ի՞նչ սարկի բնական է խանութ մանը բայց այդ ծաղիկի շենքը վերաշարժելով էս քանդված այդ կամ այդ կա քաշած այդ վիճակում կար էլի մարդիկ դա սարկինգը ապրին այն օղները տեսակ չէ դիդիտ ա ոնց կլիներ Ղավոր ջան ես մտածեմ որ մարդիկ կան որ երեխա ու կեղնին ծնվին գորա իրանց ինչ շխա խաղալիքների չեն տա երեք փոքր վախտը սիգնալ են ավեր տվե Մաքստը երեխեքին այդպես կերտակ ներենելու գրեցեք էլի ապագա դիտ տվող են դիտ առեք Քան ժողովուրդ ջան ես էր կուզեի ես նկարեի Երևանյան խճուղին նկարեցին ես փողոցը Հայդամշակման փողոցն է 126,000 անգամ նկարած ոչ մի բան չկա փոփոխության ենթակա նույն բանն է չեմ ուզել կրկնվիմ ինչպես էր մեր քաղաքն այսօր ձեզի լավ պահեք չայ խմեք մասկա կրեք դիմակ կրեք